Michelangelo-n asumer վերցնում քարը ու պարզապես հանում ավելնորդը։ Այդպես է ստեղծագործում նաև մեծ վարպետի ժամանակակից գործընկերը, ում հետ ծանոթանալու բախտ եմ ունեցել Մոսկվայում։ Նրա կերտած գլուխգործոցները իդեպ զարդարում են նաև Միքելանջելոյի հայրենիք Ֆլորենցիան։ Գյորգի Ֆրանգուլյան, քանդակագործ, Ռուսաստանի ժողովրդական նկարիչ, Ռուսաստանի Գեղարվեստի Ակադեմիայի ակադեմիկոս։ Գյորգի Վարդանովիչ, ասում են Թբիլիսիում հիմա էլ քիչ չեն մարդիկ, ովքեր հիշում են, թե Սոլոլակի թաղամասի որ շենքում էին ապրում ֆրանգուլյանները։ Այո, տունը կանգուն է։ Սոլոլակի թաղամասում ժամանակին հիմնականում հայ մտավորականներ էին ապրում, ազնվական մարդիկ, Թբիլիսիի մշակութային կենտրոնն էր Սոլոլակին։ Ձեր տոհմում էլ են եղել մշակույթի մարդիկ։ Տատիկս դաշնակահար էր, հավարտել էր Պետերբուրգի կոնսերվատորիան, փայլուն երաժիշտ էր, ռոյալը մեր տան հյուրասենյակի կեսն էր զբաղեցնում։ Մեր տանը շատ հաճախ էին արվեստի մարդիկ լինում, կոմպոզիտորներ, երաժիշտներ, նկարիչներ։ Իսկ դուք սկզբից երաժշտական կրթություն ստացաք, թե նկարչական։ Երաժշտական դպրոցում ընդամենը 3 դասարան եմ սովորել։ Տատիկս ասաց, «Էս տղային հանգիստ թողեք, իրենից երաժիշտ դուրս չի գա»։ Իսկ նկարչություն որտեղ եք սովորել։ Գեղարվեստի դպրոցում չեմ էլ սովորել, սկսել եմ նկարել, երբ արդեն ժամանակն էր մասնակցություն ընտրելու։ Հորս ընկերներից մեկը, ով քանդակագործ էր, ասաց, որ ես տաղանդ ունեմ, ու ինձանով պետք է զբաղվել։ Ինձ այդ գնահատականները թե վերտվեցին, ես այնքան էի լկտիացել, որ առանց գեղանկարչական կրթության համարձակվել էի Ստրոգանովի անվան ակադեմիա ընդունվելու հայտ ներկայացնել։ Դա նկարիչներ պատրաստող լավագույն բուհն էր։ Առաջին տարին իհարկե չընդունվեցի, բայց երկրորդ փորձը արդեն հաջող էր։ Գյորգի Ֆրանգուլյանի տաղանդը նկատեցին անմիջապես։ Մեր հայրենակիցը դրսևորեց իր շնորը իր ողջ բազմազանությամբ։ Նա ստեղծագործում էր մոնումենտալ քանդակների ժանրում, բայց ասելիք ուներ նաև փոքր ձևաչափերում։ Օգտագործում էր ամենատարբեր նյութերը՝ մարմար, բրոնզ, բղինձ, փայտ, ապակի, հայելի, անգամ ջուր։ Նրա աշխատանքներում կա և սառը հաշվարկ, և մեղմ քնարականություն։ 90-ական թվականներին Ֆրանգուլյանը մի նոր ոճ էր ստեղծել, որը պայմանականորեն կոչել են քանդակագործական դիզայն։ Դա օրիգինալ ստեղծագործություններ էին, որոնք աչքի էին ընկնում ոչ միայն իրենց էսթետիկայով, այլ նաև ֆունկցիոնալությամբ։ Իր առած քանդակներին վարպետը անձամբ էր վերջնական տեսք տալիս։ Բանն այն է, որ դեռևս 1982 թվականին նա Մոսկովյան Արբատից ոչ հեռու գտնվող իր արվեստանոցի բակում սեփական ձուլարանն էր հիմնել, ուր նրա կերտած արձանները կյանք էին ստանում բրոնզի շնորհի։ Մեր հայրենակցի գլուխգործոցները այսօր հարստացնում են Ռուսաստանի ամենահեղինակավոր ցուցասրահները։ Նրանք ներկայացված են Տրետյակովյան պատկերասրահում, Մոսկվայի Պուշկինի անվան թանգարանում, Սանկտ Պետերբուրգի ռուսական թանգարանում։ Ֆրանգուլյանը այժմ Ռուսաստանի ամենապահանջված քանդակագործներից մեկն է։ 2011-ին նա արժանացել էր Ռուսաստանի ժողովրդական նկարչի կոչման։ Նրա բազմաթիվ պարգևների թվում են նաև Մովսես Խորենացի հայկական մեդալն ու Ռուսաստանի Հայերի Միության արծաթե խաչը։ Այ ավարտեցիք Ստրոգանովի հեղինակավոր ակադեմիան։ Արդյոք դա նշանակում էր, որ արդեն վարպետ եք ու հաջողությունը երաշխավորված է։ Ոչ, իհարկե, ակադեմիայի դիպլոմը հաջողության երաշխիք չէ, ավելին ասեմ, նույնիսկ բացառիկ տաղանդը հաջողության երաշխիք չէ։ Բացառիկ տաղանդ ունեցող հարյուրավոր նկարիչներ ձախողվել են, տաղանդը հաջողության պարտադիր պայմաններից մեկն է ընդամենը։ Իսկ տաղանդից բացի էլ ինչ է պարտադիր։ Բախտը։ Ոչ, բախտն էլ է իրականում քեզանից կախված։ Եթե եղար աշխատասեր ու հետևողական, շատ մեծ է հավանականությունը, որ բախտդ մի օր քեզ կժպտա։ Տաղանդից բացի կամք է պետք եւ նպատակասլացություն ու մի բան էլ։ Ներքին խարիզմա է պետք։ Եթե ներքին խարիզմա չկա, տաղանդը չի փրկի։ Եթե քո մեջ այդ խարիզման գտնվեց, մնում է միայն կողնորոշվես ստեղծագործելու փիլիսոփայության հարցում։ Առանց փիլիսոփայության արվեստը անիմաստ է։ Երևի է շատ ինքնավստահ մարդ եմ։ Երբեք չեմ կասկածել, որ տաղանդավոր եմ, որ կամք ունեմ, որ հոշտված եմ խարիզմայով ու ունեմ ստեղծագործելու սեփական փիլիսոփայությունը։
Բայց նորից եմ ասում, կարևորագույն պայմանը աշխատասիրությունն է։ Չեմ հասկանում այն նկարիչներին, որոնք աշխատելու փոխարեն իրենց բնակարանների խոհանոցներում կամ արվեստանոցներում հարբեցողությամբ են զբաղվում, քննարկելով, թե ինչին է պարտական ֆրանգուլյանը իր հաջողությամբ։ Երբես հաղթեցի Օկուջավայի արձանի մրցույթում, կային չարախոսներ, որոնք ասում էին, դե իհարկե ֆրանգուլյանը պետք է հաղթեր, չէ՞ որ նա հայ է ու բացի դրանից Թբիլիսիում է ծնվել։ Հայկական սփյուռքն ու վրացական լոբին են իրեն օգնել։ Այն բաներ էին խոսում, նախանձելու փոխարեն դուք էլ լավ արեք ձեր գործը, դուք էլ հաջողության հասեք։ Ասացեք, իսկ կոմպրոմիսի պատրաստ լինելը ստեղծագործական մարդու համար առավելություն է, թե թերություն։ Ես կոմպրոմիսային մարդ չեմ, ամենայնդեպս արվեստում։ Դուք սկսել եք ստեղծագործել խորհրդային դարաշրջանում, երբ նկարիչներին սոցիալիստական ռեալիզմի խիստ սահմաններ էին պարտադրում, դրանց ենթարկվելը կոմպրոմիս չէ։ Ես այդ տարիներին էլ կոմպրոմիսի չէի գնում, պարզապես օբյեկտիվ գնահատում էի սեփական հնարավորությունները ու փորձում էի սրտից ու սկզբունքներից թելադրած անել, չխախտելով պարտադրված սահմանները։ Դա հնարավոր էր, դրա համար երբեմն խորամանկություն էր պետք։ Արվեստում ակնարկը երբեմն ավելի համոզիչ է, քան ուղիղ խոսքը։ Քանդակագործների ու նկարիչների ստեղծագործություններում նույնպես հաճախ են ակնարկներով խոսում։ Ես արվեստում սկզբունքներից երբեք չեմ հրաժարվել, կոմպրոմիսների չեմ գնացել։ Գեղարվեստի ակադեմիան ավարտելուց հետո ես ինքս ինձ ասացի, ոչ մեկին չեմ սպասարկելու։ Ես ֆրանգուլյանն եմ ու ֆրանգուլյան եմ մնալու, ու ինձ հաջողվեց ֆրանգուլյան մնալ։ Ու այդ սկզբունքայնությունը իրեն արդարացրեց, հաջողությունը իրեն սպասեցնել չտվեց։ Շատ հեշտ եկավ հաջողությունը։ Դեռ ուսանողական տարիներին ստեղծել էի մի քանդակ, որը աչքին կավ հեղինակավոր ցուցահանդեսում, դրանից հետո ազգանունս բոլորը հիշեցին։ Դե նաև հիշվող ազգանուն է, դա էլ է առավելություն։ Այո, այդ օրից հաջողությունը ինձ ուղեկցում է, գործի պակաս երբեք չեմ զգացել։ Ես մինչ օրս էլ կարող եմ ինձ թույլ տալ շռայլություն ու անել միայն այն գործը, որը իսկապես սրտովս է։ Եթե համաձայնվում եմ կոնկրետ մարդու արձան քանդակել, ուրեմն արդեն վստահ եմ, որի մեջ ձևավորվել է այդ մարդու հանդեպ իմ անձնական վերաբերմունքը, ու ես ինքս եմ շատ ուզում իր արձանը քանդակել։ Եթե ինքդ չես ուզում, այլ պարզապես պատվերով ես անում, երբեք լավ բան չի ստացվի, բայց շատ կարևոր է նաև այն անձը, որի կերպարն ես փորձում բացահայտել քանդակով։ Այստեղ էլ է բախտս բերել, հիասքանչ մարդկանց կերպարներ ստեղծելու երջանկություն եմ ունեցել։ Գյորգի Ֆրանգուլյանը ստեղծել է 20-րդ դարի մեծերից շատերի մոնումենտալ քանդակները։ Նրա ամենահայտնի գործերից են բանաստեղծներ Բուլատ Ակուջավայի ու Յոսիֆ Բրոցկու, քաղաքական գործիչներ Բարիս Յելցինի ու Եվգենի Պրիմակովի, երաժիշտներ Դմիտրի Շոստակովիչի ու Սվիտասլավ Ռիխտերի, գրողներ Միխայել Բուլգակովի ու Չինգիզ Այտմատովի, ռեժիսոր Գյորգի Դանելյայի, հոկեյիստ Անատոլի Տարասովի հուշարձանները։ Ֆրանգուլյանը ստեղծել է նաև իր մեծանուն հայրենակիցներից մի քանիսի բրոնզե պատկերները։ 2006-ի հոկտեմբերին Մոսկվայում կոմպոզիտորների տան մոտ Բրյուսովի նրբանցքում բացվեց Ֆրանգուլյանի կերտած Արամ Խաչատրյանի հուշարձանը։ 2021-ի ապրիլին Ռուսաստանի մայրաքաղաքում Հալաբյանի փողոցում կայացավ անվանի ճարտարապետ Կարո Հալաբյանի քանդակի բացումը։ Գյորգի Ֆրանգուլյանը նաև արցախցի գեներալ Վալերիան Մադաթովի ու տիեզերական տեխնիկայի փորձարկող Կիմ Խաչատուրյանի Կիսանդրիների հեղինակն է։ Ի տարբերություն նկարչի, ում ստեղծագործելու համար բավական է կտավ ու վրձին, քանդակագործը ստիպված է նաև լուծել արվեստի հետ ուղիղ կապ չունեցող խնդիրներ։ Նա պարտավոր է ինչ-որ չափով լինել ինժիներ, կոնստրուկտոր, շինարար, լավ կլինի, եթե հասկանա նաև քիմիայից ու մաթեմատիկայից, իսկ ավելի լավ է, եթե ֆիզիկապես ուժեղ է, քանի որ ծանր բաների հետ գործ ունի։ Արվեստը այդ ամեն ինչից չի տուժում։ Անկասկած այդ ամենը բարդացնում է գործը։ Ասեմ ձեզ անկեղծ, հաճելի աշխատանք չէ քանդակագործի աշխատանքը, կատակ չեմ անում, անունդ ստեղծագործող է, բայց ամբողջ օրը բանվորի գործ ես անում։ Ես հիմա հատուկ ձեզ հետ հանդիպելու համար եմ մաքուր, հարտուկած վերնաշապի քաքել։ Իրականում ինձ մարդիկ տեսնում են միայն բանվորական կեղտոտ համազգեստով, այն ռոմանտիկ տեսք չունի, ամբողջ օրը կեղտի մեջ կորած եմ լինում։ Ծանր, իսկապես ծանր գործ է։
Դուք առաջինն էիք խորհրդային քանդակագործներից, ով արհեստանոցին կից ինքնուրույն արձանների ձուլման արտադրություններ կազմակերպել։ Ըստ էության մասնավոր ձեռնարկություն էր, խորհրդային տարիներին դա հավատալու բան չէր, արտոնություն ունեիք։ Ոչ, ես արտոնություն չունեի, ինքնագլուխ էի արել։ Սովորաբար նման բաներ նախաձեռնողներին խստորեն պատժում էին։ Առաջին 5 տարին հարազատներս ու ընկերներս ամեն օր սպասում էին, թե ինձ երբ են ձերբակալելու, բայց չձերբակալեցին, ավելին չստիպեցին փակել ձուլարանը։ Պատկան մարմինները ձևացնում էին, թե չեն նկատում։ Չգիտեմ, թե ինչու իմ դեպքում այդպիսի բացառություն արվեց։ Այդ տարիներին մի շարք քիմիական նյութերի օգտագործման արգելք կար, դա վերաբերում էր նաև գունավոր մետաղներին։ Հենց պետական ձեռնարկությունները իրավունք ունեին այդ նյութերի հետ գործ ունենալ։ Բրոնզ ստանալու համար նյութեր ձեռք բերել խորհրդային պայմաններում հեշտ չէր։ Բա որտեղից էիք, օրինակ, պրինց ճարում, սև շուկայում էիք գտնում։ Չէ, դուք մոռանում եք, որ ես խորամանկ հայ եմ։ Նկարիչների միության անդամները հատուկ խանութներում կարող են գնել պղնձե թիթեղ։ Այն օգտագործվում էր քանդակադրոշմների համար։ Ես այդ պղնձաթիթեղի թերթերը հարյուրներով էի գնում, հենց որ դրանք հասնում էին խանութ։ Ոչ մի օրենք չէի խախտում։ Չէ որ նկարիչների միության անդամ էի, իրավունք ունեի, արճիճն էլ էի օրինական գնում։ Այն վաճառվում էր լարերի տեսքով էլեկտրատեխնիկների պահեստամասերի մասնագիտական խանութներում։ Գնումը հաստատող բոլոր փաստաթղթերը պահում էի, որ երբ պետանվտանգության ծառայությունից մարդիկ գային, ցույց տամ։ Ցինկել էի կարողանում ճարել, այստեղից, այնտեղից, կապար գտնելը ավելի դժվար էր։ Դրա համար անհրաժեշտ էր աղբանոցներում երկար ժամանակ անցկացնել։ Ես գիտեի Մոսկվայի բոլոր այն աղբանոցները, որոնցում հնարավոր էր կապար գտնել, բայց ասեմ ձեզ, աղբիկ կույտերում մետաղ փնտրելը այդքան էլ հաճելի գործ չէ։ Դիմել էի քիմիկոսների, ովքեր օգնել էին կազմակերպել ձուլարանի ճիշտ աշխատանքը։ Ես էլ ինքս և բեռնատար բանվոր էի, և պահեստապետ, և ձուլող, և տեխնոլոգ, և ինժեներ։ Այդ ամենի շնորհիվ ապահովում էիք քանդակի կերտման վերջնական արդյունքը, դրանով երաշխավորում էիք ոչ միայն ձեր նյութական ազատությունը, այլ նաև ստեղծագործական անկախությունը, չէ՞ որ ոչ մեկ էլ չէր կարող խոչընդոտել մտքի թռիչքին։ Այո, ու բացի դրանից նաև երաշխավորում էի որակը, որը հազիվ թե կարողանայի ստանալ, եթե գործը ինքս չկատարեի։ Իմ ուզածի պես ոչ մեկ չէր ձուլի, բայց ամենակարևորը իհարկե այն էր, որ ոչ մեկ ինձ չէր կարող ասել, այս քանդակը իրավունք ունի բրոնզում ձուլված լինել, իսկ այս մեկը դրան արժանի չէ։ Սովորաբար քանդակագործները կոնկրետ նյութ են նախընտրում։ Մեկը մարմարի հետ է սիրում աշխատել, մյուսի սիրածը կերամիկան է։ Երրորդը կավից քանդակած արձանը տալիս է ձուլարան, որ բրոնզից ստանան նույնը։ Բայց դուք ոչինչով ձեզ չեք սահմանափակում, օգտագործելով նյութեր, որոնք կարող են տարօրինակ թվալ քանդակագործի ձեռքերում։ Բանն այն է, որ ստեղծագործող մարդը երբեք չգիտի, թե գաղափարը իրեն ուր կբերի։ Միտքը անկառավարելի է։ Այն երբեմն բերում է մի լուծման, որը իսկապես անսպասելի է, բայց եթե հենց դա է ստեղծագործողի պատկերացրածը, նա թքած ունի, ընդունված է այդպես անել, թե ոչ։ Եթե ունես գաղափար, պետք է անես, ու կարևոր չէ, թե ինչից, ցանկացած բան իսկական քանդակագործի համար կարող է նյութ դառնալ։ Ստեղծագործելու ընթացքում հաճախ ինքդ ես քեզ համար բացահայտումներ անում, ու որքան համարձակ են գաղափարներդ, այդքան ավելի հաճախ են լինում բացահայտումները։ Դա վերաբերվում է ոչ միայն քանդակագործության, այլ նաև նկարչությանը։ Իմ գրաֆիկան նույնպես երբեմն անսպասելի տեսք ունի, ես հիմա էլ եմ շատ նկարում, որը եթե առնվազն 5 նկար չանեմ, ինձ թույլ չեմ տա պարկելու քնել։ Գրաֆիկան ևս կարևոր տեղ է զբաղեցնում Գյորգի Ֆրանգուլյանի արվեստում։ Քննադատները վարպետի թղթին տրված գաղափարներում քանդակների նախատիպեր են նկատում, բայց դա ամենևին էլ չի նշանակում, որ Ֆրանգուլյանի գրաֆիկան ընդամենը նյութ է, որը չունի ինքնուրույն բովանդակություն։ Ֆրանգուլյանի արած նկարները թույլ են տալիս հասկանալ վարպետի հոգեբանությունը, ճանաչել նրա ստեղծագործական մոտեցումները, նկատել նրա արարելու մեթոդները, հետևել հեղինակային մտքի թելերի։ Թղթի վրա ևս Ֆրանգուլյանը ստեղծագործում է երբեմն ոչ ավանդական նյութեր օգտագործելով։ Աչքի են ընկնում նրա գրաֆիկ աշխատանքները, որոնք արվել են հալեցված մոմով։ Այդ տեխնիկան հազարամյակներ առաջ կիրառում էին հին եգիպտացիները։ Գյուղաներկով արված վարպետի աշխատանքները նույնպես վառ են ու անհատական։ Նրա վրձնի հարվածը միշտ համարձակ է ու դիպուկ։
Քննադատները երբեմն փորձում են բնութագրել իմ արվեստը։ Մեկը ասում է, Ֆրանգուլյանը պոստմոդեռնիստ է, մյուսը ուրիշ բան է ասում։ Հետո նրանք վիճում են, անիմաստ վեճեր են, քանի որ ես ամենատարբեր ոճերում եմ ստեղծագործում։ Մի ամերիկացի քննադատ արդեն 2 տարի է իմ արվեստն է ուսումնասիրում։ Այդ 2 տարվա ընթացքում նա կարողացավ իմ արվեստին լավ անուն տալ՝ off-style, այսինքն ոճերից դուրս։ Ու դա ճիշտ է։ Ես անտեսում եմ ոճերը բաշխող սահմանները։ Ինքս չեմ կարող պատկերացնել, թե որ ոճով կդրսևորեմ մտքերս հաջորդ չափած։ Ինձ էլ է դա հետաքրքիր։ Դա է պատճառը, որ հաճույքով եմ արթնանում ամենառավոտ։ Անհամբեր սպասում եմ, թե երբ եմ հասնելու արվեստանոց, գավի մի կտոր եմ մյուս կտորին միացնեմ ու տեսնեմ, թե դրա արդյունքում ինչ է ստացվելու։ Դրանից հետաքրքիր ու հաճելի բան չկա կյանքում։ Այ երբ կորոնավիրուսի համավարակ էր, բոլորը տանը նստած հանգստանում էին։ Իսկ ես այդ օրերի ընթացքում 62 քանդակ եմ արել, 62, օգնականս վերջերս հաշվել էր, որ կյանքիս ընթացքում արել եմ ավելի քան 1300 քանդակ ներառյալ արցանները, բաժանեցինք տարիների, ստացվեց, որ ամիսը 2 քանդակ եմ անում, ուրիշ քանդակագործներ տարվա ընթացքում են այդքան անում։ Հիմա ես ով եմ, մոլագար, այո, մոլագար եմ, իմ սիրած գործի մոլագարն եմ։ Երանի ձեր պես մոլագարները շատ լինեին։ Պետք չէ, ծանր գործ է։ Դուք նաև նորարար եք ստեղծագործական այդպիսի մի ասպարեզում, որը կոչել են քանդակագործական դիզայն։ Պարզաբանեք, դա ինչ է։ Դեռ 90-ականներն էին, երբ ամեն ինչ փլուզվել էր, ստեղծագործող մարդիկ սոված էին։ Պետք էր մի նոր բան մտածել ընտանիքի անդամներին մի կտոր հաց ապահովելու համար։ Որոշեցի ստեղծել բաներ, որոնք կգրավեն հարուստ, բայց միաժամանակ նաև ճաշակ ունեցող մարդկանց ուշադրությունը։ Ստեղծեցի ոճային ժամացույցների շարք։ Այդ միտքը եկավ, երբ Շվեյցարիայում ժամացույցների գործարան էի այցելել։ Հետո քննադատները ասացին, որ իմ արածը ստեղծագործական հայտնագործություն է, որը դիզայնում նոր ոճի սկիզբ է դրել։ Ես այդ ամենին շատ լուրջ չեմ վերաբերվում։ Դե քանդակագործությունը նույնպես դիզայն է, ամեն ինչն է դիզայն։ Ամեն բանի մեջ կարելի է էսթետիկա փնտրել, բայց ամեն բանի մեջ նաև պետք է լինի գաղափար, փիլիսոփայություն, որը ցանկալի է, որը ընկալվի, ոչ բոլորն են ընկալում։ Այ երբ ես ձևավորում եմ իմ ցուցասրահը, արածիս անունը նույնպես դիզայն է, բայց ես այդ ձևավորման ոճով էլ բան ունեի ասելու։ Դա ոչ միայն դիզայն է, այլ նաև գաղափար փոխանցելու միջոց։ Կարծում եմ լավ է ստացվել, իմ ցուցասրահը լավագույններից մեկն է Մոսկվայում։ Ֆրանգուլյան Գելլերի մասնավոր պատկերասրահի պաշտոնական բացումը կայացել էր 2021 թվականի գարնանը։ Այն տեղակայվել է Մոսկվա գետի ափից ու Արբատ փողոցից ոչ հեռու գտնվող երկհարկանի ընդարձակ շինությունում։ Այստեղ ներկայացված են Գյորգի Ֆրանգուլյանի կյանքի 50 տարիների ընթացքում ստեղծված ստեղծագործություններից մոտ 200-ը։ Ցուցադրվում են ոչ միայն նրա քանդակները, այլ նաև գրաֆիկական գործերը։ Հատուկ հատվածում ներկայացված են հեղինակի հայտնի մոնումենտալ արձանների էսկիզները, փորձնական նմուշներն ու դետալները։ Այսպիսով վարպետը բացում է հանդիսատեսի առջև իր արվեստի խոհանոցը, որը սովորաբար թաքնված է լինում օտար աչքերից։ Ամիսը մեկ անգամ Ֆրանգուլյանը իր պատկերասրահում անձամբ անվճար էքսկուրսիաներ է կազմակերպում ցանկացողների համար։ Այդ հարթակը լավագույն միջոցն է վարպետի ու նրա տաղանդը գնահատողների միջև ուղիղ երկխոսություն ապահովելու համար։ Այստեղ նաև տեղի են ունենում ֆիլմերի ցուցադրություններ, մշակութային գործիչների հետ ստեղծագործական հանդիպումներ։ Դուք անձամբ ծանոթ եղել եք շատերի հետ, այն մարդկանցից, ում արձանները հետագայում կերտել եք։ Որքանով է կարևոր իմանալ անձամբ մարդուն նրան քանդակելու համար։ Պաշտադիր չէ, ամենևին անձամբ ծանոթ լինել պետք չէ, պետք է կարողանալ մարդու մասին հստակ պատկերացում ձևավորել։ Իսկ եթե այն սխալ լինի։ Դե ես գեղարվեստական ստեղծագործություն եմ ստեղծում, իմ ընկալումն եմ ներկայացնում, այլ կերպ լինել չի կարող։ Ես հո մաթեմատիկոս չեմ, որ կարևորեմ ճշգրտությունը, ոչ էլ դատավոր եմ, որ ձգտեմ լիարժեք օբյեկտիվության, նկարիչը սուբյեկտիվ լինելու իրավունք ունի։ Ում հետ եք անձամբ ծանոթ եղել այն մարդկանցից, ում արձանը այնուհետ քանդակել եք, օրինակ Բուլատ Ակուրջավային ճանաչել եք։
Օկուջավան մեր դպրոցի տնորենի ընկերն էր։ Նա հաճախ էր գալիս մեր դպրոց ու նվագում մեզ համար։ Մենք հավաքվում նստում էինք նրա շուրջ ու կախարդված լսում նրա հիասքանչ երգերը։ Գիտակցում էի, որ հանճար է, բայց առիթ չէի գտնում նրա հետ անձամբ շփվելու։ Տարիքային տարբերությունը ևս խանգարում էր, բայց ես հպարտ եմ, որ Օկուջավայի հենց իմ քանդակած արձանն է Արբատում տեղադրված։ Դա իմ տուրքն է Բուլատ Շալվովիչի անսահման տաղանդին։ Ձեր կերտած արձաններն ու քանդակները տեղադրված են աշխարհի տարբեր երկրների բազմաթիվ քաղաքներում։ Ինչպես արտերկրում ձեզ ճանաչեցին, ինչպես են դրսից պատվերները գալիս։ Միշտ տարբեր կերպ է լինում, տեսնում են ստեղծագործություններս ու հավանում, հասկանում են, որ կան բաներ, որ միայն ես կարող եմ անել, ու դիմում են ինձ, եղել են նաև դեպքեր, երբ ինքս եմ նախաձեռնել։ Այ, օրինակ, մի անգամ իմ ծննդյանօրը նավակով շրջում էի Վենետիկի ջրանցքներով, Դանթեի մասին մտքերը ինձ փիլիսոփայորեն էին տրամադրել։ Պատկերացրեցի, թե ինչ արձանք ցանկանայի տեսնել ափի մոտ ջրից վեր բարձրացող, ինքս որոշեցի կերտել այդ արձանը։ 11 տարի շարունակ պայքարում էի միտքս իրականություն դարձնելու համար, հաջողվեց։ Ֆրանգուլյանի մոնումենտալ ստեղծագործություններով հիանալու հնարավորություն ունեն ոչ միայն մոսկվացիները, այլ նաև Ռուսաստանի, Ուկրաինայի, Իտալիայի, Բելգիայի, Հունաստանի, Բուլղարիայի, Իսրայելի մի շարք քաղաքների բնակիչները։ Նրա խաչելությունը զարդարում է Ռավեննայի Սուրբ Ֆրանցիսկոսի տաճարը։ Դանթեի նավակը տեղադրված է Վենետիկում, Պետրոս առաջինը կանգնեցվել է Անտվերպենում, Ալեքսանդր Պուշկինը Բրյուսելում, Ալբերտ Էյնշտայնը Երուսաղեմում։ Ֆրանգուլյանի ստեղծագործությունները ցուցադրվում են աշխարհի ամենահեղինակավոր պատկերասրահներից մի քանիսում, որոնց թվում են Վիեննայի Ալբերտինան, Ռավենայի Դանտեսկոն, Բուլղարական Սոֆիայի ու Ֆրանսիական Կալմարի թանգարաններում, Օքսֆորդի համալսարանի Բոդլիանյան գրադարանում։ Ֆրանգուլյանի գործերը հարստացրել են 15 պետություններում գործող մասնավոր հավաքածոները։ Հեղինակի անհատական ցուցահանդեսները անց են կացվել Եվրոպայով մեկ։ Ասացեք, հայկական ազգանունը ձեզ երբևէ խանգարել է կամ իգուցե օգնել է։ Անկեղծ ասած, չեմ նկատել երբևէ խնդիր կապված այն հանգամանքի հետ, որ ռուս չեմ, չնայած, դե գուցե եթե ազգանունս լիներ ոչ թե Ֆրանգուլյան, այլ Իվանով, մի 3 արձան ավելի կունենայի Մոսկվայում, բայց վստահ չեմ, չգիտեմ։ Պատմական հայրենիքի հետ ձեր կապը հիմա ամուր է։ Հիմա արդեն կապ, որպես այդպեսին չկա։ Վերջերս հազվադեպ եմ Հայաստանում լինում։ Ես Երևանում բազմաթիվ ընկերներ ունեմ, բայց վաղուց արդեն այնտեղ գնալու առիթ չկա։ Ես ինձանից կախվածը արեցի պատմական հայրենիքիս առջև պարտքս կատարելու համար, բայց ցավոք հայրենիքին տրված իմ այդ տուրքը չընդունվեց։ Ես Երևանում շատ մեծ նախագիծ էի նախաձեռնել։ Բնական է, որ ոչ մի եկամուտ չէի ակնկալում, հոնորարի մասին խոսք անգամ լինել չէր կարող։ Իմ երազանքն էր անել հայրենիքիս համար մի բան, բայց ամեն ինչ չէ, որ ինձանից է կախված։ Իսկապես զարմանալի է, աշխարհով մեկ ձեր քանդակած արձանները կան, բայց ոչ Երևանում։ Ոչ Հայաստանում, ոչ Վրաստանում։ Ինչու՞։ Ես ինչ իմանամ, իմ մասին Երևանում ասում էին Ֆրանգուլյանը լավ հայ չէ, հայրենիքի համար ոչ մի արձան չի անում, ու դա այն դեպքում, երբ կյանքիս գուցե ամենամեծ նախագիծը հենց Հայաստանի համար էի արել։ Նախագծել էի մեծ հուշահամալիր, որը պետք է լիներ Երևանի Հանրապետության հրապարակի նախկին Լենինի արձանի տեղում։ Հայերի քրիստոնեությանը հավատալիմ լինելու խորհրդանիշը հանդիսացող այդ հուշահամալիրի մի մասը պետք է ստորգետնյա լիներ, իսկ մյուս մասը վեր խոյանար։ Ստորգետնյա երկու հարկերում պետք է Հայաստանում քրիստոնեության պատմության թանգարան լիներ։ Իմ նախագիծը հաստատվել էր, արժանացել էր քաղաքաշինական խորհրդի հավանությանը։ Խորհրդի 17 անդամներից 16-ը իմ նախագծին կողմ էին քվեարկել։ Թվում էր, թե ամեն ինչ արդեն լուծված է, ֆինանսավորողն էլ արդեն կար, բայց ղեկավարները բարձրագույն մակարդակում կասեցրեցին։ Ես այս հարցի շուրջ հանդիպումներ եմ ունեցել Հայաստանի բոլոր նախկին նախագահների հետ։ Բոլորը խոստումներ էին տալիս, բայց չէին կատարում։ Ես էլի վերջում մտածեցի, եթե չեք ուզում, էլ չեմ պնդի։ Դե հայրենիքից նման բաների համար չեն նեղանում։ Ոչ, իհարկե, ղեկավարները Հայաստանի հետ ինչ կապ ունեն, այսօր նրանք կան, վաղը չեն լինի։ Հայաստանը ինձ համար դա առաջին հերթին մշակույթն է։ Հայկական մշակույթը չափազանց հարուստ է։ Հայաստանը շատ հարուստ է արվեստի մեծ մարդկանցով։ Երբ իմ հորիզոնում այդպիսի մեծ մարդիկ էին հանդիպում, միշտ հպարտանում էի, որ հայ եմ։
Իմ հորիզոնում էլ այսօր նման մի հայ հանդիպեց, ու ես էլ եմ հպարտ։ Շնորհակալ եմ, որ հպարտանալու առիթ եք տալիս։